Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King-ն է, և մենք շարունակում ենք խաղալ Ռոմ 2-ի Հայաստանի կամպանիա։ Սերիան սկսում ենք ճակատամարտով, որը ուղղակի իմաստ չունի կռվել, և ավտոբոյով որոշում ենք ճակատամարտի ելքը, որը ակնհայտ է։ Ջախջախ, ինչ պարտություն ենք կրում, քանի որ քանակով ուղղակի շանս չունենք, սենց առաջ շատ-շատ դժվար ճակատամարտեր էր այստեղ, մի կերպ հաղթեցինք Պոնտոսի զորքին, պաշտպանեցինք Արմավիրը, բայց այս անգամ մեր մայրաքաղաքը չկարողացանք պաշտպանել և կորցրեցինք այն։ Եվ անպայման ամեն ինչ կանենք արագ հետ գրավելու Արմավիրը։ Կռվեցինք, այս իմաստ ունի կռվել իհարկե։ Քարտեզի վրա շանսերը ավելի լավն էին, այստեղ հնցոր քչացան, բայց կապ չունի, որ այսքան տեղը պաշտպանենք, առահա թե բան կանեն իրանք մեզ, էլ դենենք ինչ ունեն, այս մի քիչ էս մարտակարգը կարող է համահանի, լավ, սենց ենք անում։ Քարտլի Աքսմեն, ես լավ արևելեն ակցենտով որ խոսում են, շատ հետաքրքիր է հնչում, ես որ ռոմերկուսը անգլերեն էի նկարում, մարդիկ կային, որ ասում էին ինձ նայում են, համին արագ կանտրոլի տակտիկաների համար, բացի դրանից էլ համել իմ ակցենտի համար, արևելյան ակցենտի համար, անգլերեն արևելյան ակցենտով եմ խոսում, չգիտեմ էլ ես մեր տարածաշրջանի հայրը, արաբները, չնայած արաբներին եմ քիչ տարբերվում, հնդիկներին ընդհանրապես տարբերվում, մի խոսքով մեր այս տարածաշրջանի ակցենտները նման են իրար, իհարկե լրիվ նույնը չեն, տարբերվում են, ամեն դեպքում բայց նման են։ Օյ կո մարտակարգերի հերը անիծեցինք, ասում էին որ հետաքրքիր է նա դիտել իսկական հայի, իրենք հայերին մենակ խաղի մեջից գիտեին, ես Արմենիա ֆրակցիան, որ կա մարդիկը, որ գիտեին վերացել այդ երկիրը չկա, հինը ժամանակները եղել է, մարդիկը շատ շատ են սիրում Հայաստանը, Ռոմ Total War-ի և Ռոմ 2 Total War-ի շնորհիվ, բայց մտածում են երևի այդպես երկիր գոյություն չունի, հին ժամանակներում եղել է, վերացել գնացել է, շնորհիվ իմ ալիքի որոշ մարդիկ իմացան, որ կա գոյատևում այդ ազգը, իր լեզուն ունի, մի խոսքով Total War-ը կարող խաղա իր երկրով մեր ազգը, այդի հանգամանքներից մեկն էր, որ իմ ալիքը դիտում էին, իհարկե այդքան շատ չէին դիտում էին, վաղ հենց սկսա հայրեն նկարել ու GTA-ի բան նկարել, ավելի շատ սկսեցին դիտել, ցավոք սրտի իհարկե մի քիչ շատացել է Total War-ի հանդեպ հետաքրքրությունը Հայաստանում, բայց ցավոք սրտի այդքան շատ մեզ չի, ինչքան ես կուզեի որ լիներ, նենցա որ հա, ամբողջ աշխարհում էլ իհարկե տենց action խաղերը, տենց ինչ-որ անդհատ ինչ-որ մեջը մարդ ծեծել բան, մոտիկից անիմացիաները նայել բան, տենց բաները ավելի հարգի են, ինչքան օրինակ ստրատեգիաները, բացառություն չի նաև Հայաստանը, բայց քանի որ Ռոմ 2-ի ու Ռոմ Total War-ի մեջ Հայաստան երկիրը ֆրակցիան կա, պետք է որ այս խաղը Հայաստանում ավելի սիրված լիներ, քան հիմայա։ Լսեք, մարտակարգերի հերը անեծեցինք, եկեք կրակը կենտրոնացնենք այս ձիերի վրա, ձիերին ոչինչ չասնենք, իրենք նիզակներ են գցում, նիզակները լավ էֆեկտիվ են, նայես չի որ ես կոնկրետ մենակ Հայաստանի խաթր եմ սիրում խաղը, ես որ առաջին անգամ խաղում էի Total War, սկի չի գիտեի որ Հայաստան ընդհանրապես կա Total War-ում, ես խաղացել առաջին անգամ խաղացել եմ Ռոմ Total War Barbarian Invasion-ը, որտեղ ներկայաց, որը նույն Ատիլայի դարաշրջանն է, Ռոմ 1-ի DLC-ը, Ռոմ սովորական Ռոմը որ մտնում էի, ինչ-որ
խնդիր էր տալիս առաջին շրջանից հետո խաղից դուրս էր գցում, ինչ-որ պիրատկա դիսկեի ճարել, խաղում էի, մի ես իմ քանի տարի առաջ 2008-2006 թվին, հա, 2006 թվից խաղում եմ ես, որ ռոմ տոտալ որ, դես այդեղ ռոմի կամպանյան էի խաղում շատ, արևելյան, արևմտյան, ու ինձ անդը ջարդում էին, հեշտի տակ ջարդում էին, հետո հեշտին սկսեցի գրել, հետո միջինի դեմ խաղացի և այդ մի խոսքով, հետո հռոմի սպրծան անցած Սասանյան տիրտերության, հոներով խաղացի, ֆրանկներով, հետո աշխատում էին ինչքան հնարավոր է թույլ երկիր դնել, որ հետաքրքիր լինի, կելտերին էի դնում, որոնք շատ թույլ են բարբերենի վերջնում, այս ես ինչ են անում այս տորերը այստեղ կանգնել, մի խոսքով տենց հետաքրքրությունս մեծացավ, հետո որ բացահայտեցի, որ հետո որ ուրիշ տեղից դիսկը բերեցի, ROM 1 սկսեցի խաղալ, այնտեղ տեսա Հայաստան կա, հետաքրքրությունս էլ ավելի մեծացավ խաղի նկատմամբ, հետո MIDI-ով սկսեցի խաղալ, միջնադարը, ուրեմն պատմությունով է իհարկե սկսեցի հետաքրքրվել, քանի որ ինձ հետաքրքրում էր ամեն մի ֆրակցիան, որը խաղի մեջ կա, ովքեր են իրանք, ոնց է ստացվել, որ հին աշխարհում օրինակ այդտեղ ապրում էին, չգիտեմ, հռոմեացիները, հիմա իտալացիներն են, արդյոք իրանք նույն ազգն են, թե չէ, ուր են կորել այդ սպարտացիները, ովքեր են ֆրակիացիները, ովքեր են գալերը, ովքեր են այդ կելտական ցեղերը, այդ ամեն ինչին սկսեց հետաքրքրել իշնորիվ Total War-ը ու ես այդ ամեն ինչը նանգլերեն էլ, ես այդ վաղ արդեն պարապել էի համասարանի համար, ոնց որ գիտեի, այդպես ահա որ շատ լավ չգիտեի, հիմա էլ ահա որ շատ լավ չգիտեմ, բայց կարող էի մտնել, որ Վիկիպեդիա բանման կարդալ, մտնում էի դες Google-ով poisk-ը տալիս, Վիկիպեդիա կարդում էի, տարբեր տեղեկություններ էի հավաքում, մի բան էս մեկներ բացվում, մյուսից մյուսը, ու տենց օրը էս արտելերյան, լավ գնանք արտելերյանին ջարդելու, ու տենց ես Total War-ի հաշվին եւ երկա պատմություն սովորեցի, ուղղակի սեր առաջացրեց, առաջին հերթին աշխարհագրությունը լիքը բաներ սովորա, աշխարհագրություն, հին աշխարհի որ պետությունը որտեղ է գտնվել, ասենք այն կարգի այս Total War-ի քարտեզը տպավորվել, որի Եվրոպայի քարտեզը հանգիստ կարամ նկարեմ թղթի վրա գրիչով, ահա, մի խոսքով ահա որ ինձ սխաղը կրթելա, դրա համար դժվար թե գտնվի մի խաղ, որ ես ավելի շատ սիրեմ, քան Total War-ի սերիաներից ինչ-որ մեկը, գնաց։ Ես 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 Պոնտոսը, նաև ինձ հիաստում էր այն փաստը, արդեն ROM 1-ը խաղալուց հետո, այքու ես ձեր, որ Հայաստանը իրանից այդքան մեծ բան է ներկայացրել հին աշխարհում, մինչև այդ ես սկի պատմությունը չգիտեի ու սկսեցի հետաքրքրվել արդեն, լավ անցնենք ճակատամարտին, տեսնենք ինչ ենք անում, տեսեք ինչքան քիչ են մեր շանսերը, բայց ինչ-որ հույս ունեմ, որ կարող ենք հաղթել։ Ուրեմն ես մեր երկու նավը, ես էլ իրենց եկա նավը տորմը, եկեք ես այնտեղ դնենք, ես գիտեմ ինչ կանենք, իրանց կստիպենք, որ զորքը բաժանեն երկու մասի, իսկ սենց որ այստեղ դնենք, չի լինում ոչ մի ձև, չէ, չի լինում ոչ մի ձև, արագ վազում ենք ստեղ, արագ, շատ արագ, իսկ ստեղ չի լինում, ինչ ասնել նավերի, ինչ է, ուրեմն սենց կանենք, եկեք միավորենք, այդ երեքին իրար հետ ենք միավորում բամժարաներին, այս այդ առաջինը նիզակներին, նետաձիկներին դնենք, հետո բամժարաներին դնենք ստեղ, նետաձիկներին դնենք ստեղ, նորմալ հետևակին դնենք ստեղ, ահա, գնաց առաջ ենք տալիս, լավա, որ բան չի, անձրև, մանձրև, մարախող տենց բաներ չկան, այս սրանց էլ իրար հետ, զորավարենք էին եկել, ահա,
Լավ, բայց եկեք մտ հանենք այս խմբերը, ընցանենք, որ զորավարը սկզբից լինի, այքու Արեսում են գրակում Արա արտիլերիայով են գրակում, ես ասում ես ոնց կարան այսքան հեռվից գրակեն Բարզամ Ինձ որ արտիլերիան Ես զրոմ մերկուսի արտիլերիայի էֆեկտիվությունը տենց շատ չզգացի, չնայած մարդիկ կան ասում են արտիլերիայի ցանկում բան չկա, բայց արտիլերիան ասենք գիտեք որ դեպքում դեմը պետք է պիկեր դնես, որ չկարան անգան հասնեն ու հեռվից հեռու մզստես ու շարժական արտիլերիաներն են, ստիս բան են, են ֆիքսված արտիլերիաներն են լավան Եկեք այսպես թեքենք, տեսեք սրանք այստեղ գալու տեղ չունեն, ստիպված բաժանվում են երկու մասի Հիմա ես փորձեմ այդ դրա շնորհիվ, որ իրենք երկու մասի են բաժանված, ես փորձեմ դրա շնորհիվ իրանց վարի տալ կես-կես, մաս-մաս Ահա, դե փրթեք տղերք Այս բոմժերից դրել եմ դեմը, որ ես սրանց ուշադրությունը շեղեն, էլի, տեսեք Ամեն ինչ դրա համար է արվում որ իմ նետաձիկները ներ չուտեն, բայց այդ ընթացքում կարա նետահարեն իրանց ստորերին Ահա Որը այս բոմժերից կոնկրետ մզզսնում են Հիմա այսենց ենք վրում, այսենց ենք անում Գնացվայի, ես ձեր արդեն տղերքից վրա են գրակում, ընդեղ արտիլերիան է կանգնած ինձ է գրակում Այդի լավ չի Դե մոտ եկեք ասեմ Եսա ստիպենք նահանջեն իրանք Ահա, ստիպում ենք նահանջեն Վայի ես ձեր Նետաձիկներից բան չասեք այս տորեր Գնացինք առաջ, ստիպում ենք որ նահանջեն իրանք Օրը ես ինչ են անում, օրը ես ինչ են անում, գոնը բռնենք ես սաղին Ահա Ահա Այսպես գոնը շեղենք, արբեց շեղելու ընթացքում էլ մենք լիքը մարդ ենք կորցնում Մենք էլ ենք կորցնում, իրանք էլ ենք կորցնում, բայց իրանք շատ ենք հանակապես, իրանք ենք ճող բաներ կարան իրանց թուլ տան Վայ ես ձեր Վայ ես ձեր ինչն եմ ասել Վերջ Պարտվանք ես կռիվը Ոչինչ Դեռ մենք մեր ռևանշին կհասնենք, մեր մուրը կհանենք Ձեր չկար էլի շատ մեծ ու հզոր էր զորքի իրենց Այո այս էլ պարտվանք Իհարկե շատ շտապեցի Պոնտոսին ես պատերազմ հայտարարելով Շատ հանգիստ կարող ենք հզորանել ու Պոնտոսի հարցերը հետո հանգիստ լուծել Ուղղակի մեջս հարդքոր է խոսած Վերջ Սալամիսն էլ գրավեցին ստորերը երկու պրովինցիան զրկեցին երկու պրովինցիայից Ես հիմա սկսում եմ հետ գրավել Ստեղ արենք մի հատ զորք ունեմ, ջեմ, Բայց դժվար է, այս շրջանում հասցնեմ, Պոնտոս դավայի մի հատ էլ արձակվի Ուղղակի շատ խա հանգիստն էլ Ես օրինակ որ խաղայի չնկարեի չէի գնա ես քայլին, ես Պոնտոսի վրա չէի հարձակվի բայց եթե որ դուք եք նայում ուզում եմ ընենց անել որ գոնե կռիվներ լինեն էլի կռիվները ամեն դեպքում տեսարժան են սարքում կամպանյան մարդիկ կան նա խաղում են չեն էլ կռվում սկիսախ ավտոբոյ են տալիս օ մեր ագենտը տեսեք ոնց մզծրեց Պոնտոսի ագենտին լավ ագենտներ են պետք մեզ Պետով տվեց ընգավ Պոնտոսի ագենտը տվեց գցեց Ես Սպարտա մարտաների հետ որ դաշին կնքեին կնգնդեղի զորքը կարայի բերեի ստեղ
Ընդեղ այդ Սպարտայի Աթենքի պատճառով գյուղական զորքը թողել եմ։ Օ՜, ես նրանց մասին մոռացել էի։ Ես ինչ ծանր ա վիճակը։ Շատ ծանր ա, ես էլ անիմաստ կռվել ա։ Ուղղակի անիմաստ էսի կռվել ա։ Ես էլ գործրեցինք, այո։ Ինչպիսի դաժան սերիա։ Տարբեր կողմերից մզզտում են մեզ ու ես ովքեր են, Բութանյան ա ես էլ։ Վայ ես ձեր արա։ Դուք որտեղից հայտնվակ այս տորեր։ Լավ, ստիպված կռվենք ձեր հետ, ինչ ասեմ։ Շանս շատ քիչ ունենք, գնաց։ Մենակ ձիեր, սա հույսս ես կատաֆրակներս են վերջի համար, հետևակին որ դրանցով սպանենք։ Սկզբում եկեք փորձենք ձիերին սպանել։ Ենա արդել իրեն կաղա մի քիչ համահանի։ Գնաց։ Ֆիքսված արդել իրեն էլ ունեն համբալները։ Եկեք ձիերին բերեք ասեմ, ահա, հիմա սպանում ենք ես թեթև ձիերին։ Նիզակ շպրտող թեթև ստոր ձիերին։ Տեսնենք, տեսնենք, 56։ Նա անջում ենք, թրնում ենք, 52, հետո մյուս կայլը այն պետի լինի, որ փորձենք սպանել զորավարին, զորավարին, որ սպանենք մարտական ոգին կընկնի, բայց ընդեղ կացիններ ունեն քարտլի 3 հատ, բայց մի լոպ է, սրանք իրավունք չունեն է քարտլի կացիններ ունենան, սրանք Բութանյայի հետևակ պետի ունենան, որ այդքան էլ ուժեղ չի, ոնց որ այդ էլ քարտլի կացիններ չեն, հա, համենայն դեպս սովորական կացինները չեն, որտեվ սովորական կացինների նկարի վրա, այն վահանի վրա, այդպես նախշեր չկան, այսօր եք թռնում այս տորեր։ Իսկ նրանց մոտ կան, այսինքն ես իրենց ունիկալ հետևակն է, Բութանյայի հետևակը, հեսա կտեսնենք։ Այ կոր, ես ինչ մաշացնել մաշացրին։ Թռնում ենք ստորերից։ 29-ը, մեկի շատ լինենք, որ սաղ մինչ է վերջ լինեն ինտեղ հերքը, շատ ավելի լավ հեշտ կլիներ էլի, իհարկե հեշտ չէ լինի ամեն դեպքում, ավելի հեշտ կլիներ ուղղակի։ Լավ, սրանց մաղեցինք, թռանք ստեղից, հիմա այս մյուս տորերին մաղելու ժամանակն է, մյուսը ձիերին պետք է մաղենք, արտիլերիային կարող ենք սպանել, դրանով էլ շանսերը մի քիչ կշատացնենք, թռանք ստեղից։ Հիմա ձիեր եկեք, զորավար։ Հենա զորավարը առանձնացավ։ Տեսնենք կարող են գնալ զորավարի վրա։ Մի րոպե էլ նորմալ արագություն դնենք, որտեղ ստեղ ամեն մարդը հաշված ա։ Իսկ որ արտիլերիայի վրա գնանք, արագ փորձենք սպանել արտիլերիային, եկեք դենց անենք էլի։ Իսկ զորավարիս ստեղ ենք դնում, մոտ կռվում ենք փորձում սպանել այս արտիլերիային։ Այ ես ձեր, որոշ ձիերիս արդեն փրթին համբալները։ Հելը, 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 դավայ, դավայ, փրթեցինք արտիլերիային։ Գնացինք ստեղից, փախանք արդեն, արդեն հետ կգրակենք, գնալու ստեղից, ըհն։ Գնաց, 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 վերսրանք իրենց արդել իրեն թողեցին, դարձան հետևակ, չկարողացան այդենց, չեք կարողան այս տորեր, այս սրանցով էլ սրանց վրենք հարցակում, արդել իրեի հախից եկանք։ Ինչքան էլ արտիլերիա ունեին համբալները, 4 հատ արտիլերիա։ Ահա, այս արտիլերիային երևի հեշտ կսպանենք ավելի, տեսեք, արտիլերիստները թողել են արտիլերիան, իրենց դրել են ուժեղ տեղ ու տեղ։
Հուսով եմ նիզակներ չեն սրանք, բոմժեր են, հա, բոմժեր են։ Արտիլերիստները հիմնականում բաներ են լինում, աշխարհազոր բոմժեր։ Թռանք ստեղից։ Կոնե կանգնենք, կրակենք, սենց մաղենք, օրեսի այսքան հարցակվանք, այսքան քիչ մարդ գնաց սրանցից։ Լավ, ձին, ձինուրա զորավարը, արա հինա զորավարը։ Ահա։ Մզսրենք, էլ արտիլերիան մեջ չի։ Մեղի։ Հիմա ֆռում ենք գնանք այս կողմ։ Ֆռան գնանք զորավարի վրա, էլի։ Փորձենք զորավարին նեղել։ Գոնե զորավարին որ սպանենք, արա հենց ստոր զորավարին տեսեք, որ թռած է ման գալիս։ Ես ուզում եմ բոլորով գնալ մի կողմից, այ, այ սրանց հախից կարելի է գալ արագ։ Մի րոպե, քանի առանձնացել են, տեսեք։ Ես ովքեր են ընդհանրապես, Mr. Spearman, լավ, դե եկեք ասեմ, որը որից հետո է գնաց։ Այս ես մաս-մաս կարելի է ծեծել իրանց։ Տեսեք ես ինչ ենք անում սրանց։ Ես նրանք ես ովքեր են, նետաձիքներ են, պարսատիկավոր են, չեն է հասցնի շատ բանանը, մի հատ կրակ են, շատ վնաս չի տա էդի իմոնց, տեսեք, պարսատիկավորներին արհամարում ենք, հեսա մի հատ կրակ են իրանք, գնաց հարված է, զորավար դավայ լղկի ես է, Արա անջատենք կրակը, որ համ կրակ չպճա, մի հատ մեջքից խփենք, մի հատ էլ սենց, օյ, կոտրեցինք սրանց մարտական ոգին, մի հատ մեջքից հարված և տեսնենք 59-ը, վերջ, սրանց մարտական ոգին կոտրվեց, այսքանի հախից եկանք, արես հետով ձիրես լավ վայևը տարած են էլ, ինչ ուզում եք ասեք, հալալա, սրանց հիշում եք ինչ կռիվ կրեցին սրանք, դեր նետեր ունենք, զորավարին էլ, որ կարողանենք սպանել, ընտիր կլիներ։ Լավ, զորավարին հետ ենք աշում, մի հոգի կորցրեց զորավարը այսքան մարդ սպանելու համար։ Հարկի կարող էր ընդհանրապես չկորցնել, որը շատ ավել լավ կներ, զորավարն ուր այս տորերի։ Տանենք ես կում մեր զորավարին, փորձենք գտնել իրան զորավարին, հեսա զորավարը համբալը, արանքներով գնում գալիսը, արա եկեք ստեղլը։ Ոնց անենք սրան զորավարին բռնացնենք, ձի, միակ ձինա իրանց մնացած, իսկ որ երկու մասի բաժանենք, այդ կոգնի, էլ եկեք այսենց անենք, այլ այսենց, չորդ, ըհն, ըհը, զորավարին ոնց որ բռնաստում եք, նորմալ արագություն ենք դնում, նույն բան է ստեղա կատարվելու, այսինց առանձնացան, շատ լավ որ առանձնացան, հա, բա Բութանիայի բանն է էսի, հետևակն է, ինչ լավ է, լավ, այսինց կարող է մի բան ստացվի, հիմա զորավարին նեղում ենք մեջքից, սրանցով է սրանց ուշադրությունն ենք շեղում, անդդ հետ ենք գնում, գնաց, պրթոցին, 57, զորավարիս հետ եմ կաշում, թող գնան էլի հելը, որ ինչի սա պետք մոտ կրիվ գնամ ես, ահը, 56, նահանջում ենք զորավարով, մոտենում ենք էլի սկսում ենք պրթել սրանց, ստեղ անդհատ հետ ենք կաշվում, արտիլերիայի հախից եկել ենք, Բութանիա դու ես բանը պետի չանեիր, հիմա ես ծեցված ջարդված զորկը, որ մենք բռնենք ես ջարդենք, լավ կանենք, կարասում իրեք արդեն, ստեղ ուշադրությունը լավ են շեղում տղերքը, գնաց պրթոցին, այս ենց 39-ը արդեն, մոտենում ենք ավելի, 37,
Diaca vor prumenc. Na anjumenc, hangist. Stech zora voris hetem kashum. Zoravar tarara. Hele hetari. Ai ambaro. La. Stech arten kayla sarni vair gal, khpel srants meshkits. Kusovam et nizak chen uti. Im tagherke zoravari. Asranke srants en khapel tarali es imur. Gnats. Harvatsa tesnem. Ուսում եմ չեն հասցնի սրանք նիզակները շպորտել, այդ ինչ շատ կարևոր է, որ չգցեն նիզակները, կորուս չի տա մեր զորավարը։ Հելը, հելը։ Չէ, չէ, ինչ-որ խառնեց իրար ալիքները էսի։ Դժվար։ Չէ, չէ, կանգնավ իմ մարի պես։ Գնաց։ Սրանք են կացիններից է, ավելի թույլ են, ըհեմ, մեռան, տեսեք մի հարվածից լղկին գնացին։ Այս ենց հիմար կրվելով իրանք տողը պարտվեն։ Հիմար ոչով զորավարի ստանում եմ են կող, սրանց բերում եմ ես կով։ Մի ոպ է, տանում են կով նրանց լղկեմ զորավարով։ Իհարկե կհոգնի զորավարս, բայց իր գյադեկներ են հոգնել։ Զորավարին հանում ենք սրանց մեջից ու նշում ենք, որ փրտեն սրանց։ Ահա։ Իրան զորավարին որ չսպանեցինք, չհաջողեց սպանել, այդ շատ վատ էր։ Լավ, մի ոպ է, նորմալ արագություն ենք դնում, նետերը միացնում ենք, այստեղ ենք բերում ու այսօր մատ հարված ենք հասցնում, ես ովքեր են, ահա, լավ, սկարպիոններն են, սկարպիոները այս սրանք են։ Ուր է դա արտիլերյան, կորցրեցի արդեն։ Էն բարակ արտիլերյանը, որը շատ ճշգրիտ է, չնայած շատ մեծ վնաս չի պատճառում, ճշգրտության հաշվին կարելի ասենք զորավարին վերացնել դրանով։ Ուրեմն, այսրանց ստեղ դնենք, այսրանց ստեղ, որ իմանանք ով բարեկամն է։ Իրան զորավարը չի երևում, երևի ծառերի մեջ, հա։ Եկեք առաջ տանք մի քիչ։ Մի ոպ է, լավ, նորմալ արագությունը գնաց, կողքից հարված ենք հասցնում, այս իրանց, այս ով եկավ ստեղ, առա զորավարն է եկել իրանց, առա զորավարին սպանենք պրծնի գնա էլի, կինոն, այսա մեր զորավարն ընդեմ իրան զորավարի ընտիր, սցենար, կրակում են իմ զորավարի վրա սրանք, բայց ես ես իրենց կխանգարեմ, չեմ թողի, որ կրակեն։ 57 դարձավ զորավարս վերջ, լավ, գնացինք հետևակին ծխելու, սրանց էլ բերում ենք ստեղ, սենց որ գնե շանսերը կշատան են երևի։ Նիզակ չշպրտեք, չշպրտեք, չեն հասցնի, հա, թե չունենես նրանք նիզակ չեմ ջոգում, անջատում ենք նետերը, որ սատ իստեղը չպճացնենք, որ ես ինչ լավ հարված էր, սրանց է ստեղ վերացրեցինք, սրանց խապենք բերենք ես կողմ, զորավարից էլ բրծանք իրանց, հիմա որ առանձին բրնեցնենք, հեշտ կսպանենք, մեր զորավարը ուղակի լանգետ կսարկի իրանց, ապսաս ունակություններ չունի զորավարս, ընդեղ երկրորդ շունչա և այլն և այլն, Բութանյա, դուք ձեր արածի համար շատ եք ոչ մանելու, բուտ կյադեք։ Ահը լավ, գանք մոտիկի սկսենք պրթել նետածիքներով, նահանջենք, պրթենք, նահանջենք, պրթենք, նահանջենք, բայց դե շատ են էլի, քանակը շատ ա։ Զորավարիս եմ բերում ես կողմ, սրանց եմ ես կողմ բերում, որ լավ հարվածներ հասցնեմ, ուղակի գիտեք վատը որնա, որ իրանք կարան նիզակներ շպրտեն իմ զորավարի վրա, այդ դրանց եմ ես մենակ վախում, այս հետևակները նիզակներ ունեն շպրտովի, արա,
Normal aragutyun hele. Ehen araznatsan, araznatsan, mat sarni vair harvas katarenk. Այսպես որ առանձնացնեք, գիտեք ինչ հեշտ կսա, հանգիստ կսպանեք, սրանց հեշտ ու հանգիստ ահավոր ձևի, գնաց սարնի վայր, Eastern Spirin, Արևելյան նիզակակիրներ և գնաց հարվածը, հերոս զորավարը ուղակի, տեսեք ինչ անել է զորավարը սրանց ուղակի, հատ-հատ բռնելու է լղճորի. Շանսերը սա տեսեք ոնց են մետանում, արդեն ես կարելի ասել համարյա վստահ եմ, որ հաղթենք, որտեվ սենց առանձին իրենք ուղղակի շանս չունեն կատաֆրակտի դեմ, միակ բանը, որ իրենց ես զորքով իրենք կարող են անել, քանակով հարձակվել կատաֆրակտի վրա, գնաց մի հատ էլ հարված կողքից, ես ին Արևելյան, արա ես մերոնց վրա եմ գրակում, Արևելյան նիզակակիրները ուղղակի լղճորվում են, շանսերը տեսեք ոնց բարձրացան, չէ շանս չկա արդեն իրենց համար, այսինց առանձին, այս մեր տակտիկան էր թշնամու ստիպելն էր, որ իրենք այսինց առանձնան իրարից, զորավարին էր որ սպանել ենք, այնքան հեշտ է լինելու դինամիավորում կոտրելը, գնացինք այն կողմ, փախչողներին բանով բռնեք, զորավարով է այսինց ոչնչացնենք, ահա փախչողները ուր են, մարդը չկա, այս է, մի երկու օքի են, ահա, հիմա սրանց ենք հարվածում, այս Բութանիայի հետևակայցի թուլ էր արա, ես լավը խառնել էի իսկականից քարտլիի կացիններ չէին, քարտլիի կացիններ լինեին, շատ ավելի դժվար կներ, մի րոպե Eastern Spearman, Բութանիայի հետևակ, ինչ անենք ես Բութանիայի հետևակին շեղենք, ամեն դեպքում շպորտովի նիզակներ կունենան սրանք, եկեք դնենք մեջներից մեծը որն է, ես կողմից հարձակենք Բութանիայի հետևակի վրա, այ, գնաց, Բութանիայի հետևակի վրա ենք հարձակում, ո, ես ինչ լավ հարձակվանք, վերջ, ջարդները տվեցինք, ես էիք ուզում, արա, ձեզ պետք էր հարձակվակ իմ ամենը փորձառու զորքերից մեկի վրա, իրոք շատ լավ կրվեց զորավարս, լսեք ես ինչքան քիլ կունենա, ինչքան շատ սպանած կունենա, մարդ, շատ կորոս չգրեցինք, շատ քիչ կորոս գրեցինք, մեր բոլոր նետով ձիավորները մնում են մեզ հետ, ըհն, այո, ես նրանք ուղակի մեզանից շատ ժամանակ խելեցին Noble Death, եսով մերը հո արամը չեր մեր, վայք հո արամներ արայր, լավ էլի, միրոպեսի զորքը, չէ առամը չէր, բայց վատենը, որ է ստոր նիզակներից վերցրեցինք միամիտ, չէ առամը հեսա, տեսեք, նորեմն ինչն եք ուժեղ աստում, cost of performing actions, չեսի բանը ագենտիններ, մեզ պետք է ստրատեգիս, որպեսի երկրորդ շունչ ունենա, որ կարողանեք թարմացնել, և նենց բան, որը նիզակների էֆեկտիվությունն Shots per minute for all light cavalry, plus 3 movement for all light cavalry units, բայց մերը light cavalry չի համարվում, մեր ունեցած այդ նետազիքները, plus weapon damage inflicted by all melee units, բոլոր մոտ կրվի համար նախատեսված զինամիավորումների հասցրած վնասը plus 3% չէ, enables construction of medium siege engines, Morale of units բայև ույդուխը մարդական ոգինը բարձասնում, եսի հետ կնել պետք չի մեզ հիմա, եսի հետ կնել պետք չի, charge bonus, այսի charge bonus-ը արժի, առաջին հարվածը ոնցոր ուժեղ աստումա, բայց հետ տեսնեք ուրիշ բան չկա, upkeep, mercenary, shots per minute,
Միլիքև, այս ինչ է տարես, Միսայա յունիտ, պլյուս 6%, այսի լավա, ենց ես էլ ընտրանք, ուրեմն մեր նետաձիքները էլ ավելի էֆեկտիվ դարձան իրանց նետերով, Պոնտոսի հախից կփորձենք գալ արդեն մյուս սերիայում եւ մյուս սերիաներում ընդհանրապես եւ նաեւ այս Արակոսիայի եւ մնացած մեր թշնամիների ուժ հավաքենք, ուժ գտնենք, ջարդենք սրանց եւ մեր Հայաստանը դարձնենք գերհզոր տերություն, չնայած որ արդեն հզոր ենք բավականին սարքին, ուղղակի ստաբիլ չի, պետք է ստաբիլիզացնենք եւ որ թշնամիները մեզանից վախենան, մի րոպե, սրանցով կարելի է սրանց ավտոբոյ անել գնա երևի, հա, չէ, եսի արդեն մյուս սերիայում կարող է սենց կռվենք, կարող է այս սրանց վրա հարցակենք, որը ավելի լավ կլինի, այս սրանց վրա հարցակվել է, հա, մյուս սերիայում կանենք էդ, Եգիպտոսը մյուս սերիայում հետ կգրավենք. Ես կնով ավարտում եք սերիան, շնորհակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդեոները, առայժմ։